Նախագահ Վլադիմիր Պուտինը անսպասելի առաջարկ արեց, առաջարկելով Հայաստանին ընտրություն կատարել ԼԱՏՄ-ի եւ ԵՄ-ի միջև։ Իհարկե տրամաբանական է այս առաջարկը, որովհետեւ առնվազն Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը Պուտինի կողքին նստած, որ մենք ԵՄ ենք գնում, բայց քանի դեռ չենք հասել այնտեղ, ԼԱՏՄ-ն կպահենք, որպես ռուսերեն ասած запас погрешка, հա։ Բայց շարունակությունը մի տեսակ անհասկանալի է նախագահ Պուտինի առաջարկի, ասելով որ առաջարկում ենք հանրաքվե անել, թող հայ ժողովուրդը որոշի։ Ինձ գիտեք ինչն է զարմացնում, վստահ եմ Ռուսաստանի նախագահը լավ գիտի, ինչպես կարող է ցանկացած երկրի ղեկավար կազմակերպել հանրաքվե եւ ստանալ ինչ-որ պատկեր։ Հատկապես Ռուսաստանում դրա մասին լավ կիմանալ։ Ինչին էր միտված այս առաջարկը, ինչու ասել, որ այո դուք պիտի ընտրեք կամ, բայց միևնույն ժամանակ անել առաջարկ, որ այդ կամի պատասխանը կարծեք թե հասկանալի է հակառուսականության այս մթնոլորտում։ Ուրեմն ես չեմ կարծում, որ Վլադիմիր Պուտինը կարող է ռուսական շահերի դեմ գործել։ Երբ այս տեղի ունեցողը մանրամասն տասնյակ տարիների Վլադիմիր Պուտինի գործունեությունը վերլուծում ես, ավելի շատ հակվում ես դրան, որ ինքը ռուսական շահերի դեմ չի գործում, դեռ հակառակը, ռուսական շահերի համար է աշխատում։